Օրերս համացանցում բուրըն քննարկվում էր Սուպերսաքոյի Երևանում կազմակերպված անվճար համերգը։ Որոշ համացանցային օգտատերեր պնդում են, որ Սուպերսաքոյն այն կերպարը չէ, ով Երևանի սրտում պետք է ելույթ ունենար։ Իհարկե, քիչ չեն նաև նրա սատարողները, ովքեր հիշեցնում են, որ նա միջազգային հիթերի կատարող է։ Սուպերսաքոյն նախքան միջազգային հիթն էլ երկար տարիներ ճանաչում է ունեցել Հայաստանում, միտեպ այս անգամ Star News-ը ներկայացրել է արխիվային լուսանկարներ Սպիտակցի Հայկոյից, հավելեն, որ ավելի վաղ տեղեկացրել ենք, որ ռուսաստանաբնակ Լոլան, ով հայտնի է որպես Instagram-յան գլամորային կերպար, լուսանկարներ էր հրապարակել ռեփեր Սուպերսաքոյի հետ։ Լուսանկարները դարձել դառնում, որ նրանց միացնում է ոչ միայն ընկերությունը, ավելին, Լոլան օղավազանում արված լուսանկարներից ավելացրել է սրտիկ էմոջի։ Հավելենք, որ Լոլան ամուսնալուծված է երեխա ունեի դեպ ժամանակին, նա մտերիմ էր երբ չէ Սյուզի Մելիքյանի հետ, սակայն նրանց մտերմությունը երկար կյանք չունեցավ և ավարտվեց սկանդալային վեճով։ Լոլան Ինստագրամի իր էջում սպառնում էր, որ բացահայտելու է Սյուզիի գաղտնիքները։ Ինչ վերաբերվում է Սուպերսաքոյին, ապա նա նույնպես ամուսնալուծված է, սակայն չի սիրում խոսել իր անձնական կյանքի մասին։ Նա առհասարակ փակ է պահում անձնականը։ Հայտնի է, որ ռեփերը երկու երեխա ունի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։